եմ, հա, ահաբեկիչի, բռնաբարողի հետ, գործում ենք որոշակի հանգամանքների հետ, որոնք ցանկացած քաղաքակիրթ երկրներում պետք է քննվեն եւ արդար դատ ապահովի եւ առավել եւս դեմ ենք ցեղապաշտական այն մթնոլորտի, որ ստեղծվում է։ Հիմա վարչության անդամ տեքստը կկարդա Հայկը, հետո պատասխանեք ձեր հարցերին։ Կներեք ես կբացեմ։ Առաջ եկեք։ Հայկ Ղազարյան, Հայաստան Կուսակցության հայտարարությունը բաց նամակ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանին։ Խորապես հարգելով եւ ցավակցելով 13/0/2013 թվականի Ռուսաստանի Դաշնության նոր Մոսկվայի տարածքում ավտոմոտորից զոհված եւ տուժած բոլոր քաղաքացիների ընտանիքներին հայտում ենք մեր խորը մտահոգությունը ու վրդովմունքը կապված դեպքին հաջորդող իրավական գործընթացի հետ։ Համացածում տեղադրված տեսանյութից երևում է, թե ինչպես ՀՀ քաղաքացի Հրաչյա Հարությունյանը արդեն իսկ նախաքննության փուլում քաղաքակիրթ երկրի դատական համակարգի համար անընդունելի նվաստացումների ենթարկում, մասնավորապես դատարանի դալիճը ներկայացած կանացի խալաթով եւ ակնհայտորեն հիվանդանոցից վաղաժամ դուրս է բերված։ Հատուկ ուշադրության է արժանի ռուսական մամուլի կողմից տարածվող եւ հանրության մեջ արհեստականորեն հաստատվող Հայաստանի քաղաքացու բացասական կերպարը վաղաժամ հաստատվում է նրա մեղավոր լինելը եւ մեղքի աստիճանը, շովինիստական եւ մարդկային արժանապատվությունը այլևայլ կերպով ոտնահարող պիտակներ են կպցվում, ինչպես վարորդ մարդասպան, վարորդ հայ բառաչում է եւ այլն։ Այս ամենը ստորացում է շովինիզմ, դաժանություն, անմարդկային արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք եւ հայ-ռուսական բարեկամական հարաբերություններին ուղղված սպառնալիք։ Պահանջում ենք դադարեցնել նման գործողությունները եւ Հայաստանի քաղաքացու համար քաղաքակիրթ քննություն եւ արդար դատավարություն ապահովել։ Շնորհակալություն։ Ձեր չի բերել։ Հացը հարգել եկեք այս կողմը։ Կանաչ եք։